Ուրելի նախագահություն, հարգելի գործընկերներ, ուղղակի սա առի թե մի միտք արտահայտելու համար, որը առնչվում է ընդհանրապես մեր երկրի ներգրավվածությանը միջազգային կազմակերպություններում։ Պարոն Բաբուխանյան, ես սկսելով ձեր մտահոգությունը, թույլ տվեք նկատել, որ եթե դուք Բելարուսը և Ղազախստանը ասելով ի նկատի ունեք մեր դաշնակիցները, ապա այդ դաշնակիցները պարտավոր են իրենց պահել դաշնակիցների նման, սա մեկ, անկախ թե այդ պահին երկրի քաղաքական իշխանությունը ում ձեռքին է գտնվում, սա մեկ, բայց հարցը այլ բանի մասին է, իմ միտքը, որ ես ցանկանում եմ շարադրել, խնդիրը հետևյալն է, եկեք լինենք անկեղծ և պարզ։ Հայաստանը, երբ որ անդամակցում է միջազգային կազմակերպություններին, այդ թվում նաև ԵԱՏՄ-ին, այդ թվում նաև ՀԱՊԿ-ին և այլ, եկեք լինենք պարզ։ Դա Հայաստան-Ռուսաստան ռազմաքաղաքական համագործակցության, որը ռազմավարական նշանակության անհրաժեշտություն է Հայաստանի Հանրապետության համար, դրա շարունակությունն է։ Եթե մենք այս տնտեսական, քաղաքական, ռազմաքաղաքական միջազգային կազմակերպություններում մեր ներգրավվածությամբ այս պարզ ճշմարտությունը որպես դիտակետ չպետք է ընդունենք և պետք է այլ ակնկալիքներ ունենանք, ապա մեզ շատ հաճախ ստափվել, ուրեմն անկախ քաղաքական իրավիճակից, կարող է սպասել հիասթափություն։ Հայաստանի Հանրապետությունը իմ խորին համոզմամբ չի անդամակցել ՀԱՊԿ-ին այն ակնկալիքով, որ Ղազախ կամ Բելարուս զինվորները պետք է անհրաժեշտության դեպքում ապահովեն Հայաստանի Հանրապետության անվտանգությունը։ Եկեք լինենք իրատես։ Կա Հայաստան-Ռուսաստան ռազմաքաղաքական, ռազմավարական նշանակության դաշնակցային հարաբերություններ, որը պետք է խնամել, որը պետք է փայփայել, որը պետք է խորացնել, բայց դրան զուգահեռ իհարկե պետք է ի նկատի ունենալ այն հանգամանքը, որ այդ ռազմաքաղաքական դաշինքներում կամ տնտեսական յուրաքանչյուր պետություն փորձելու է առաջնորդվել իր շահերով։ Ուստի այս պարզ ճշմարտության արձանագրումը իմ կարծիքով շատ կարևոր է, չհակադրելով առաջնայինը երկրորդականի հետ, որպեսզի մեզ հիասթափություններ, ինչպես ասում են, չսպասեն։ Ամփոփելով իմ միտքը, ասում եմ հետևյալը, որ տնտեսական, քաղաքական, ռազմաքաղաքական դաշինքների առանցքը անկախ հայաստանյան իշխանության ով լինելուց, Հայաստան-Ռուսաստան ռազմաքաղաքական հարաբերություններն են, նաև տնտեսական, սա պետք է խորացնել, պահել, փայփայել, բայց այլ ակնկալիքներ ունենալ, որ այդ ներողություն եմ խնդրում, որ նման տնտեսական, քաղաքական, ռազմաքաղաքական միության բոլոր անդամները պետք է առաջնորդվեն անդամների յուրաքանչյուրի շահերով, կներեք, սա պատմության տրամաբանության հակոտնյա երևույթ է, ոչ պետք է դրանից հիասթափվել, ոչ պետք է վազգալ, պետք է սեփական շահերը առաջ մղել, նրանցից յուրաքանչյուրից, այո, պահանջելով իրեն պահել ռազմաքաղաքական կամ տնտեսական դաշնակցի նման։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Մտքերի փոխանակությունը ավարտվեց։